Նա ին հրապարակում են։ Փոխանցում, վտանգավոր է։ Կարելի է գրավել դարպասը եւ գոլ։ Ֆուտբոլում նույնը տեղի ունենալ, վտանգավոր է։ Հարված գոլ! 3-4! Երկրորդ գոլի դրվագն է, գնդակը հասավ Միխայել Կովալենկոին եւ վերջինս արդեն շատ լավ հարվածով հերավու Կովալենկո, հարված գոլ, շատ վստահ հարվածեց, խաց, եվս մեկ շանս, եվ այստեղ արդեն փրկվում է, ոչ, չի փրկվում, հարված եւ գոլ։ Հիմա 4-րդ գնդակն է հայտնվում նույնիսկ շնարկային կազմում ու այսօր նրա բացակայության պայմաններում Հերվից Սարգացոգն է Չանչարևիչը հերած Рад поиграться с мячом и получить его от партнёров. Михаил Коваленко верхом вперёд в направлении атакующего футболиста. Удар и мяч в сетке. Ещё попытка заброса. Его сейчас продолжить туда, да, уже в штрафной игрок Тюмени. Передача, гол. Գոլ տեղափոխվել է կիսապաշտպանության կենտրոն, Աուզմենդի դիրքում խաղա, իսկ Արթուր Ավակյանը իր համար ավանդական զախ է։ Ես повреждение, потому что только-только он начал тренироваться после болезни. Ну и вообще, конечно, в последние пару лет Лунёва преследует. Երկար է մտածում Կովալենկոն, Մարմենտինին որոշում է ի վերջո գնալ դեպի մրցակ Ոչ Մարմենտինին խաղից դուրս վիճերը տարածվել է տեղեկատվություն այն մասին, որ նա հաջորդ մրցաշրջանից սկսած աշխատան։ Կովալենկո հակումները չեն օգտագործում հայ ֆուտբոլիստների հետ Նոայի հարցում ինչ որտեղ կարելի է հասկանալ, վտանգավոր է արված դարպասին եւ Սերգեյ Ռևիցով փոխանցում ձախ Պավել Կիրիենկո Նկատեց Կովալենկոին, Կովալենկոն արագացում չէր սկսել, բայց պահեց գնդակը Ազարով գոլ! Ատեսեք Կովալենկոն թվաց թե չի հասնելու գնդակը Պասին Ալեքսանդր Գլիշիչը Չկա կանոնների խախտում, փոխանցում, Ջիասի! Աբրամ Խաշմանյանին են հանգստացնում 4-րդ Սյանը միացին Լորիում են եղել մի քանի անգամ միասին Ալաշկերտում են աշխատել եւ հիմա նորից Ալաշկերտում են։ Փոխացում Պետրոս Ավետիսյան, Ավետիսյան փոխացում։ Կազմակերպել Նոայի ֆուտբոլիստները։ Կովալենկո անցնում է Ալեշանդրե Օլիվերային փոխարինել է Յուրի Գարեգինյանը։ Փոխացում դեպի Տուգանային հրապար դուր է եկել նրան այդ խաղային այդ բաղադրիչը Կովալենկո առայժմ ամենաակտիվը երկրպագուներն են հատկապես Նոայի Կովալենկո խաղում է Ազարովի հետ մաշ Կովալենկո Օլիվերա եւ ինչ Նոան Այժմ դանդաղ է գնդակը տեղաշարժվել։ Դենիս Դեդեչկո միացել է գրոհին Նոայի կենտրոնական պաշտպանը, փոխացում Կովալենկո եւ թույլ չի տալիս արվածել։ Կենտրոնական հարձակվողի դիրքում է շատ հաճախ հայտնվում գլխավոր մարզիչն է։ Կովալենկո Եվ հիմա իդեպ մնացին 10 հոգով, որովհետև Հերնանդես Իբարան հանդերցանքի հետ կապված խնդիր ուներ, վտանգավոր է հարված դարպասին, երկրորդ հարվածը Միխայել Կովալենկո Ավանեսյանի հետ է պայքարում, շատ լավ է խաղում այս դրվակ Սա առաջնության այս հատվածի վերջին հանդիպումն է, որովհետև ինչպես արդեն խոսեցի մի քանի օրից այս Ավանեսյան
Լավ մտավ խաղի մեջ Բենի Քովանիսյան անմիջապես դեպի Տուգանային հրապարսյան։ Ինչպես է անում դա Բենի Քովանիսյան ամեն անգամ։ Կովալենկո դեպի Տուգանային։ Կովալենկո նանակվամ է Անտվին է դիմավորում։ Կովալենկո Եվ այսպես Կովալենկո Վրաջին կեսում պատասխան գնդակը խփեց Վանի հարձակվող Վիլֆրեդ Կուասիզան հարձակման կենտրոնում էլ խաղում է այսօր օրինակ Ազարովի հետ ու անմիջապես Փյունիկին Այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ տեսեք, Նոան այսօր եթե հաղթանակ տոնի, ապա կրկին միայնակ գլխավորի մրցաշարային հուսակը, իսկ Արարատ Արմենյան իրացումը ոչ միշտ է լավ մակարդակի վրա եղեր, ինչպիսի փոխացում էր Դանուս Պատարոկ, կարող էր պատասխան հանդիպումը եւ Դմիտրի Գունկոյի թիմը զիջեց 1-3 հաշվով։ Իրենց ընդանում է առաջ Կովալենկոն Կիսապաշտպանության կենտրոնում հիմա Ազարովը եւ Պավել Կիրիեն Ռայմոնդ Անեջ նակետային գոտում Կաշտապը մեկտարկային կազմում չի ընդգրկում հենակետային ձեր մեկտաբանն է Գոմե Բատիստա Վանգուն գրողում է եւ Դաշ դուրս չի գա առայժը Հավանաբար Բայց անկախ ամեն ինչից Վիմերկատին առայժը չենք տեսնում Գեղամարությունյանին Մրցավարների տեսուչը Կարեն Ալբանդյանն է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատվիրակչից Գալվաոն կլինի հենակետայինը իսկ Գրիգոր Աղեկյանը խաղա հարցակման կրակագծում Ահա այս գլխավորը մե գերեւի թե այսպես ասենք երկու Թողին զուղ են իմ գործընկերները եթե ես ինչ որ բան Բրավո Տենիս առաջ անցել աշխի մեջ եւ կարող է մի փոքր ներն են վճռորոշ դառնում գրոների կառուցման փուլում Կովալենկո Համատաբար ավելի լավ է դուրս գալիս պաշտպանությունից Կամպյունիկը։ Ունի տարբերակ Եվգենի Բուտնիկ, Կարաբալյոն, Իգոր Գոնչար։ Փոխանցում է Տատարկովին եւ Կովալենկոն հերթական անգամ շատ լավ է խաղում պաշտպանությունում այսօր իրեն գերազանց է դրսևորում։ Կրուշկով Փյունիկը ճնշում է սկսում մրցակցի կիսադաշտում Կովալենկո ցակցի պաշտպանության թիկուն հաղթեց երկրորդ հարկում Կրուշկովը Եվ հերթական ճնշումը Փյունիկի կողմից կմնում է գնդակով, ահա եւ Խոսե Կարաբալյան չկար կանոնների խախտում անակնկալ կերպով։ Իմերկատին փոխանցում է Զախ Կովալենկո, հիմա Պիտուգանային հրապարակ։ Խախտում Իվու, Դեսիրե։ Իվու Կարողացավ շրջանցել Կովալենկոին Պյոտր Տեն Պարամանով ու Էդգար Գրիգորյան Տարաչյանի իհարկե կօգնի անհրաժեշտության դեպքում մաչին Սա էլ հիշեցնեմ հանդես է գալիս Առաջին խմբի առաջնություն Կովալենկո Կովալենկոն է դրության տերը Հանցում էր Էդգար Գրիգորյան Փոխանցում Տուգանային հրապարակ Կոպսար Ալմրցող թիմերի կազմերի կարծում եմ դուք Իմ բարձրախոսի միջոցով լսում եք երկրպարկու թիմերն էլ հարցեր ունեն լուծելու Եվ տեսնենք ինչպես կարողանան դասավորել իրենց գրոհը Thank you.
այս դրվագը եւ շարունակեն Կովալենկոն այստեղ հեռացնում է գնդակը։ Ավանեսյանն է հետաքրքիր խաղ։ Ուցենց մանգային էլ փոխարինի դեպի Ավակյանը փոխանցում դուգանա իրապարակ վտանգավոր է տրիպ Դոսելսկի կոյի թիմը Գավասարվի Արարատ Արմենիային, բայց մեկ խաղ պայքարի մեջ փոխանցում կատարեց Մանգային, բայց խաղացան պատրով դուրս գալ այս իրավիճակից նորայի խաղացողները Գիրիենկոյի ուղղությամբ այս փոխանցումը Կովալենկո Ջունիոր Մարինի Դեպի Քոչարյանն էր ուղված փոխանցումը գնում են Պալմե Նիկոլա Պոպովիչը գնդակը Արադաշտի սահմաններում Գեղամ Հարությունյան երկու գնդակ խփելու համար Ընդկացել է ամբողջովին Տիկունքը Բոժովիչ Վարդան Բակալյան ընկավ բայց խախտում չկար Քոչարյան Քոչարյանն էլ երկար չմնաց գնդակով Գեղամ Հարությունյան Կովալենկո Առաջ դեմ Караваев найдёт партнёра, передача на Крапухина, он несётся к штрафной соперника, а вот дальше не прошло. Мяч попадает в ногу игрока линии обороны команды Ноа. Ещё серию беспроигрышную, собственно, очень много Крапухин. Полный матч, видимо, выдержит Слава, хотя не так много.